Ռուսաստանի Գերագույն դատարանի վերաքննիչ կոլեգիան այսօր մերժել է ընդդիմադիր Յաբլոկոյի բողոքը, որով կուսակցությունը պահանջում էր վերականգնել Պետդումայի ընտրություններին մասնակցելու իր իրավունքը։ Յաբլոկոն հայտարարել է, որ վերաքննիչ կոլեգիայի որոշումը շուտով կբողոքարկի Գերագույն դատարանի նախագահությանը։ Իշխանաբեդ Ռոդինա կուսակցության հայցի հիման վրա Գերագույն դատարանն անցած երկուշաբթի էր չեղարկել Յաբլոկոյի դաշնային ցուցակի գրանցումը ընտրապայքարից դուրս թողնելով կուսակցությանը։ Սեպտեմբերին կայանալիք ընտրություններին մասնակցող ուժերից Յաբլոկոն միակն է, որը դեմ է Ուկրաինայում ընթացող պատերազմին։ Ինչպես անցած նիստին, այսօր եւս Յաբլոկոյի կողմնակիցները հավաքվել էին դատարանի դիմաց։ Նրանցից շատերին ոստիկանությունը բերման է ենթարկել զգուշացնելով չմասնակցել չարտոնված միջոցառումներին։ Կուսակցությունը հայտնել է, որ բերման ենթարկվածների թիվը կարող է հասնել 35-ի։ Նրանց մեջ է նաեւ Sota Vision լրատվամիջոցի թղթակիցը։ Ազատության ռուսական ծառայությունը հաղորդում է, որ ոստիկանական բաժանմունք տարված քաղաքացիներին զգուշացնում են չմասնակցել անկարգություններին, թե որևէ իրավախախտման մասին հաղորդում չի ներկայացվել։ Յաբլոկոյի Մոսկովյան մասնաճյուղի ղեկավար Կիրիլ Գոնչարովը BBC-ի հետ զրույցում վստահեցրել է, որ դատարանի դիմաց հավաքվածներն իրենց նախաձեռնությամբ են եկել։ Ոչ ոք չի հրավիրել նրանց։ Նրանք լիովին ազատ մտածողությամբ եւ անվախ մարդիկ են, ասել է քաղաքական գործիչը։ Յաբլոկոն նաեւ հայտնել է, որ թեև դատական նիստը բաց է հանրության համար, նիստերի դալիճ թույլ են տվել մտնել միայն կողմերին եւ լրագրողներին։ Մեղադրող կողմն ավելի ուշ հերքել էր սա։ Ընդդիմադիր կուսակցության դիմումը քննում էր 3 դատավոր Վլադիմիր Զայցևի գլխավորությամբ։ Հենց այս դատավորն էր 2018-ին օրինական ճանաչել նախագահական ընտրություններին ընդդիմադիր գործիչ Ալեքսեյ Նավալնիի թեկնածությունը չգրանցելու մասին որոշումը։ Յաբլոկոն մեղադրվում է ենթադրաբար արտասահմանից ստացած նվիրատվությունների, ինչպես նաև Ռուսաստանում արգելված սոցիալական ցանցերում քարոզարշավ անցկացնելու եւ հեղինակային իրավունքի խախտումների համար։ Կուսակցությունն այս պնդումները համարում է աբսուրդ, ինչ վերաբերում է արտերկրից ֆինանսավորմանը, Յաբլոկոն հայտարարել է, որ դա կազմել է ընդամենը 16900 ռուբլի, կամ մոտ $200, որը հետագայում վերադարձվել է ուղարկողներին։ Կուսակցությունը նաև պնդում է, որ արտասահմանյան ֆինանսավորման հետքեր է գտել խորհրդարանական ընտրություններին մասնակցող մյուս ուժերի մոտ, այդ թվում իշխող Եդինայա Ռոսիայի, որը Յաբլոկոյի հաշվարկով ամենաշատ գումարն է ստացել՝ շուրջ 812 միլիոն ռուբլի։ Իշխող կուսակցության դոնորների արտասահմանյան կապերն ըստ Յաբլոկոյի հետազոտության ընդգրկում են 51 երկիր, որոնցից 22-ը Ռուսաստանում համարվում են ոչ բարեկամական։ Եթե նույն չափանիշները հավասարապես կիրառվեն բոլոր մասնակիցների նկատմամբ, ապա խորհրդարանական բոլոր կուսակցությունները եւ Ռոդինան պետք է զրկվեն ընտրություններին մասնակցելու հնարավորությունից, հայտարարել էր Յաբլոկոն։ Նույնը այսօր բողոքի քննարկման ժամանակ դատարանում ասել էր կուսակցության նախագահը։ Նիկոլայ Ռիբակովը կենտրոնական ընտրական հանձնաժողովի ներկայացուցչին կոչ էր արել կամ ընդունել, որ Յաբլոկոյի դեմ մեղադրանքներն աբսուրդ են եւ պահպանել կուսակցության ցուցակի գրանցումը, կամ ըստ նրա ԿԸՀ-ն պետք է գնա մինչեւ վերջ եւ պահանջի, որ չեղարկվի մնացած բոլոր կուսակցությունների գրանցումը, քանզի ըստ նրա չափանիշները պետք է նույնը լինեն բոլորի համար։ Որովհետև չեն կարող լինել տարբեր չափանիշներ, որովհետև չի կարելի Յաբլոկո կուսակցությանը դուրս թողնել ընտրություններից եւ դատարանի որոշման մեջ ներառել փաստարկներ, որոնք կարող են վերաբերել բոլոր կուսակցություններին։ Ընդդիմադիր կուսակցության նախագահը նաև պնդել էր, որ Յաբլոկոյին ընտրապայքարից դուրս թողնելու փորձը խաթարում է պետության կայունությունը։ Նա հերքել էր հայցվորի բոլոր մեղադրանքները եւ կոչ էր արել չեղարկել այդ որոշումը, որը ըստ նրա առաջին հայացքից ուղղված է Յաբլոկոյի դեմ, բայց այն կազդի բոլորի վրա։ Ի վերջո ներկայումս իշխանության ղեկին գտնվող կուսակցություններն իրենք մի օր կարող են հայտնվել ընդդիմադիր դաշտում, ասել էր նա։ Իր խաղաղասիրական դիրքորոշման շնորհիվ Յաբլոկոն մեծ ժողովրդականություն է վայելում հատկապես երիտասարդների շրջանում։ Ընդդիմադիր ուժին աջակցել են նաև արտերկրում բնակվող մի շարք հայտնի ռուս ընդդիմադիր գործիչներ, որոնք օտարերկրյա գործակալներ կամ ծայրահեղականներ են ճանաչված Ռուսաստանում, սակայն կուսակցությունը հայտարարել է, որ ոչ մի կապ չունի ռուս վտարանդի գործիչների հետ։ Վերջին տարիներին Յաբլոկոյի վարկանիշը ըստ տարբեր հարցումների մնացել է 1-4%-ի մակարդակի վրա, սակայն ըստ հասարակական կարծիքի ուսումնասիրության համար ռուսաստանյան կենտրոնի հուլիսի 2-ին անցկացված սոցհարցման արդյունքների Յաբլոկոյի օգտին պատրաստ է քվեարկել ընտրողների 18%-ը, կամ ավելի քան 20 միլիոն մարդ։ Ռուսական մի շարք լրատվամիջոցներ հղումանելով իրենց աղբյուրներին գրում են, որ իշխանությունները որոշել են Յաբլոկոյին դուրս թողնել ընտրապայքարից քաղաքական պատճառներով։ Մասնավորապես նրանք մտավախություն ունեն, որ հակապատերազմական արշավը կարող է գրավել ընտրողներին եւ վտանգի տակ դնել պատերազմի նկատմամբ համընդհանուր հանրային աջակցության նարատիվը, որն առաջ են մղում Ուկրաինայի դեմ արդեն 4-րդ տարին պատերազմող Ռուսաստանի իշխանությունները։ Պետդումայի ընտրությունները նախատեսված են սեպտեմբերի 18-ից 20-ը։ Այս պահին կենտրոնական ընտրական հանձնաժողովը հաստատել է 10 կուսակցության գրանցումը։